Անկեղծ ես տրամադրություն չունեմ խոսալու, եզակի դեպքերից մեկն է երևի կյանքի։ 8 ամիս շարունակ ես նույն թեման խոսում ենք, հիմա անհրաժեշտություն չկա էլ։ Ես չհասկացա դատախազն ինչ ասեց, վստահ եմ դուք հասկացաք։ Բայց անգիր գիտեմ ինչ ասեց, քանի որ արդեն ընթացքը շարունակվում է։ Նախ շնորհակալ եմ մեր պաշտպաններին, բայց ձեր շունչը ափսոս է, որ դուք այսքան երկար խոսում եք, ներդնում եք, դրա կարիքը կարծում եմ չկա։ Դուք էլ շատ լավ գիտեք, որ չկա, ես էլ գիտեմ, որ չկա։ Երկրորդ ասեմ, որ ինձ ոչ մեկ ազատությունից ոչ զրկել է, ոչ էլ կարող է զրկել։ Որովհետև ոչ իմ կյանքն է ձեր իշխանության ներքո, ոչ էլ իմ ազատությունը։ Կարծում ունի, թե կալանավայրում լուսամուտի որ կողմից եք նայում։ Ով է ավելի կալանավորված և ով է գտնվում ազատության մեջ։ Ես, որ հոգով ապրում եմ ազատության բոլոր սահմանները, թե դուք, որ ստիպված կալանավորված եք, ով է ավելի կալանավորված և ով ում պիտի ազատություն տա։ Հետևաբար ես կխնդրեմ ասելու, որ ազատությունից զրկված մարդ չկա այստեղ։ Այս 18-ի մեջ էլ չկա, ես էլ ամենավերջինը։ Որովհետև դա Աստծու գործն է, ոչ մեղադրողների, դատախազների, որոնց նաև մխիթար գոշը երբեմն ամբաստանողները համարում, ոչ դատավորների, ոչ էլ ինչ-որ կենթանական ծագումով իշխանավորների։ Ոչ մեկի, բացարձակ։ Ինձ իմ ծնողներն են տվել ազատություն, Աստծուց շնորհված, ես իմ ժամանակի ու տարածության վրա էլ իշխանություն ունեմ ու ազատություն ունեմ, այնպես որ թողով որ Աղնազատը նա մտածի, թե ում ձեռքին է ինքը կալանավոր։ Եվ ինչով է կալանավոր, փողով, պաշտոնով, տուն պահելու ցանկությամբ, վախերով, հեռաձայներով, մեկ շաբաթվա դատական հանգամանքների փոփոխությամբ պայմանավորված ինչ-որ լուծումներով և այսպես շարունակ։ Ով կարող է ինձ կալանավորել, ես չեմ կարող պատկերացնել, մենակ երևի գերեզմանը, են էլ Առաքելն ասում է, որ ուր է գերեզման քո հաղթանակը, ուր է մահ քո խայթոցը, էդ էլ չի կարող։ Հետևաբար, ինչ եմ ուզում ես ասել, բայց իրապես տրամադրություն չունեմ խոսել, բայց ինչ եմ ուզում ասել։ Երեկ Ռուբեն Վարդանյանին 20 տարի բանտարկեցին կամ դատավճիռ կայացրեցին։ Դրանից նախորդող ժամանակաշրջանում մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը մի մասին ցմա, մեր եղբայրներին գերության եւ այլն, մի մասին 20 տարի, հիմա չեմ ուզում խոսել։ Թույլ տվեք ասել, որ ես ամաչում եմ, որ այստեղ կանգնած ինչ-որ կալանքի հարց լուծենք, երբ որ իմ եղբայրները, ում հետ ես հաց ու աղ եմ բաժանել, ընդ որում ես դավաճաններն էլ իրանց հետ։ Հիմա ընդեղ տառապում են, ես այստեղ ինչ-որ կալանքի մասն եմ խոսում, մեղադրող ինչ-որ կալանքի մասն եմ խոսում, որի հիմքը չունի։ Պատվարժան դատարան, դուք էլ երևի ինչ-որ կալանքի մասն եք խոսում, չգիտեմ ում։ Եվ իմիջայլոց ասեն, առի գիտություն ասեն, այդ պատվական մարդկանց այս ժամանակահատվածում բազում մարդիկ են, թե գրել տարբեր միջոցներով, իմ պաշտպանների միջոցով, թե իրենց աջակցությունը հայտնել հազարավորներ, թե հանձնուկներ ուղարկել, շնորհակալ եմ բոլորիդ հետ, բայց առանձնահատուկ կերպով ուզում եմ ասել շնորհակալություն հայտնել, անշուշտ ես ուրիշ կերպով էլ կհայտնել, ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն ասել Արցախի Հանրապետության նախագահի որդուն, Բակո Սահակյանի որդուն, շատ սիրելի Տիգրանին, որ ինձ հնարավորություն տվեց իր հայրը գտնվելով է տառապանքի մեջ
ինքը մեր մասին չմոռացավ, թեպետ ես ապերախտ եմ եղել իրենց մասին մոռանալով։ Եվ ինձ հնարավորություն տվեց հոգևոր իմաստով եւս մի անգամ պատվարժան նախագահի հետ իմ խցումես անգամ հաց ու աղ բաժանել, ինքը գտնվելով Բաքվում, ես Երևանում եւ ոչ ինչպես վերջին անգամ երկուսս էլ Ստեփանակերտում։ Շնորհակալ եմ Տիգրան։ Աստված զորացնի ձեզ։ Եվ ինչ է ուզում ասել, հա։ Ես ոչ ինձ համար կալանքի փոփոխություն կոչվածը պատվարժան դատարան նշանակում է համագործակցել ինձ համար սուբյեկտիվ, անձնական։ Նշանակում է համագործակցել դատարանի հետ, դեր մեղադրողներին չեմ ասում, նշանակում է համագործակցել մնացած բոլոր դատավորների հետ, որոնք մինչև այսօր իրենց որոշումներ են կայացրել, նշանակում է համագործակցել Չարիքի իշխանության հետ, հետևաբար դուք մի հնարավորություն ունեք, ես ոչ ընդունելու եմ տնային կալանք, բացարձակ, նախ որ տուն էլ չունեմ, բայց չեմ էլ ընդունելու, հարկաստու, ենքան մարդ կա տանտեղ գիտի։ Երկրորդ, ոչ գրավ, բացարձակ անհրաժեշտություն չկա դրա, ոչ, ինչ էիք ասում, էլեկտրոնային սարք, դնչկապը, ոտնակապը եւ այլն, բացարձակ, ոչ դա, այն մյուսն չի, հա, եւ մեկ էլ երկրից բացակայելու արգել, որ ամենավիրավորականն, ուրիշ բան չեմ ասում, բացարձակ, դրանցից ոչ մեկն էլ, ոչ էլ մտածեք փոփոխելու մասին անկեղծ, այսինքն չեք էլ մտածել, բայց մի էլ մտածեք, եթե հանկարծ մի պահ կլինի։ Միակ տարբերակ են, եթե այստեղից ազատ կգնանք, որտեղ որ կգնանք։ Եթե ոչ, դա էլ ազատություն չի, նորից եմ ասում։ Դա պարզապես պայմանների, այսպես կոչված փոփոխությունը։ Եվ այո, ուզում եմ խոսքս ամփոփել, պակաս ման թողեցի, չեմ կարծում։ Ուզում եմ խոսքս ամփոփել վերստին, փառք Աստծուս բոլոր օրերի ու ժամերի համար, փառք Աստծո, որ լիքը մարդ նորից վերստին ապրում է, այդ խանդավառության տեսիլքով, մեր, ինչպես ասել են, կալանքի բանտարկության գինը թող լինի Հայաստանի Հանրապետության, մեր երկրի, մեր ժողովրդի ազատագրությունը։ Թող դա լինի։ Եվ ուզում եմ ամփոփել ես այ Մարգարեի խոսքերով, ես խորհուրդ կտամ, որ կարդաք, մեղադրողներն են, պատվարժան դատարան դուք էլ, ժողովուրդ ջան, բոլորդ էլ, շատ լավ բան, ամեն մեկի հայելին է, ինչպես որ օրեր առաջ մեկը դոժ հեռուստացույցով հայտարարեց ինչ-որ բաների մասին, ինձ թվաց իրենց տանը հայելի կար, երևի նայել է, որոշել է, որ այդպես պիտի լինի։ Ուրեմն Տերը ինձ օգնական է եղել, եւ դրա համար էլ ամոթ ոչ զգացել եմ, ոչ էլ կզգամ։ Եվ իմ երեսը կարծր քարի պես եմ դարձրել, եւ գիտեմ, որ չեմ էլ ամաչելու, քանի որ մոտ է նա, ով արդարացնելու է ինձ։ Ով է նա, որ դատելու է ինձ, ահա Տերն է ինձ օգնական։ Եվ ով է, որ չարչարելու է ինձ, ահա դուք ամենքդ, որ վառված եք հրով, պիտի պարտվեք բոցից ու պիտի բորբոքվեք բոցով եւ դա իմ պատճառով պիտի լինի եւ դուք հանգիստ չեք լինի